Arxan, duc nerca nach hanznajovum, երբ որ մենք քննարկել էինք այդ առաջարկները, որոնց ես ելույթով նաև կներկայացնեմ, մոտեցումը այնպես չէ, որ միանշանակ հակասում է սոցիալական փաթեթի գաղափարին. Հիմա դե եթե այդպես է, ես խնդրում եմ դուք հնչեցրեք, թե սոցիալական փաթեթի հիմնական գաղափար կամ նպատակը, ոչ թե գաղափարը, որտեղ նպատակը, որը սահմանված է նաև Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, և երկրորդը, արդյոք ձեր առաջարկները, որոնք դուք բերել եք, և այն առաջարկները, որ մենք ներկայացրել ենք, նույն բովանդակությանն են վերաբերում, և ասեմ ձեզ, որ մեր առաջարկները ներկայացված ավելի սոցիալական փաթեթին, որպես սոցիալական, հա, սոցիալ աշխատանքային երաշխիք ավելի համապատասխան են իմ կարծիքով, քան ձեր բերած առաջարկները։ Հիմա փորձենք ոչ թե այսպես ընդհանուր գնահատումով, այլ ներկայացրեք, թե որ մասով է, որ հակասում է և ինչին է հակասում։ Շնորհակալություն։ Ձեր առաջարկները և ինչով հակասում են առաջարկը երկու ուղղություն էին։ Ընդհանրապես սոցպաթեթի տրամաբանությունը հետևյալն է, որ քանով հնարավոր գրավիչ դարձնելու պետական սեկտորում աշխատելու և նաև պետական հատվածից դեպի մասնավոր գնալու այդ արտահոսքը կադրերի նվազեցնելու։ Նաև մեկ այլ բաղադրիչ կա, մենք միշտ շեշտը դնում ենք սոցիալականի, քանի որ անվանումն էլ է սոցիալական, սակայն մի կարևոր, նայեք, ինչ ունենք մեր սոցպաթեթում, մենք ունենք մի քանի կարևոր բաղադրիչներ, հա, դա պետությունը առաջարկում է աշխատակցի առողջության կանխարգելման, հիվանդությունի կանխարգելման մեխանիզմ, բուժզանությունների մեխանիզմով, հանգստի հնարավորություն, հիմնական ուղղություններն են թվարկում, բուժ սպասարկման մասին է գաղափարը գնում, և հիմա անդրադառնում ենք ձեր և մեր գաղափարի հակասությունը, մեկը հիփոթեքային վարկի, որ մենք դրել ունենք, և դուք առաջարկում եք ընդհանրապես բոլոր սպառողական վարկերի վրա ծախսել ուղղությունները շատացնել, ինչպես նաև ընթացիկ ծախսերի ապահովում, դա հարկերի, տուրքերի և վարձակալության, հա, այս դեպքում, եթե մենք հնարավորություն ենք տալի այդ ուղղությունով գումար ծախսելը, դա բոլոր գումար, արդեն մարդիկ հիմնականում նախընտրել են այդ ուղղությունը, և բուն գաղափարը դա, որ աշխատողը նաև կարողանա հանգստանա և ինչու ոչ, նաև հնարավորություն ունենա հիվանդությունների վաղ հայտնաբերման, կանխարգելման, այդ ապահովման համար մարդիկ ուղել են, չեն ուղելու դրա վրա։ Ավելի նշեմ, վիճակագրությունը տարիների ընթացքում, հիփոթեքային վարկի փակման մարման հնարավորությունը, որ մենք ընձեռնել ենք, ունեցել ենք շուտվանից, ընդամենը մեկ վարկյան, շատ փոքր տոկոս է կազմում, ի տարբերություն հանգստի ուղվող գումարները, այսինքն մոտ սոցպաթեթի 60%-ը, սոցպաթեթի շահառուները ուղում են դեպի հանգստին, այլ ոչ թե հիփոթեքային վարկի մարմանը։ Համադրելով այդ ամբողջը, մենք և խուսափելով փոշիացնել և բուն նպատակից շեղվելու, դրա համար կարծում ենք, որ դա անընդունելի է։ Այլ բան է, որ ձեր գաղափարը սոցիալական է։ Ավարտել և հետևել ժամանակին։ Լավ, փորձեմ սահմանափակել, այսքան։ Արձագանք։ Արձագանք։ Ուրեմն, ընդհանուր առմամբ, այն ինչ որ դուք հիմա ասում եք, 60%-ը, որ ուղվում է հանգստին, հիմնավորում են առաջարկը, որը մենք ենք ներկայացրել։ Այսինքն, այսպես թե այնպես, հանգստին, եթե ուղում են, դա միանշանակ, այսինքն բարձր տեսակարար կշիռ ունի, և այն առաջարկներն այդ ձեր բերած առաջարկները, այստեղ պետք է որ էական շեղումներ չառաջացնեն։ Երկրորդ կարևոր հարցը, հիմա տեսեք, եթե սոցիալական փաթեթից օգտվող աշխատողը, որը աշխատող աղքատ է, ստանում է նվազագույն աշխատավարձ, ունի 4-հոգանոց ընտանիք, հիմա հանգստին չի ուղում, որովհետև լավորից չի, որ այդպես է, բայց վարձով է ապրում, բնակարանի վարձի հատուցումը, ինչով է հակասում սոցիալական փաթեթի գաղափարին, ես չեմ հասկանում և չեմ կարողանում հասկանալ։ Դուք են շեշտեցիք հանգստի փոխարեն բնականի վարձակալություն։ Մարդը հնարավորություն չտանք, որ ինքը հանգստանա, և 72 ամսական 6000 դրամի մասին է խոսքը գրում։ Ճիշտ եմ, եթե սխալվում, խնդրում ուղեք, 6000 դրամը ուղենք բնակարանին, տարեկան կտրվածքով 72000 դրամը։ Չեմ կարծում, որ 72000 դրամը որևէ
Հայաստանում գույք, անշարժ գույք կա, որ ամսական 72,000-ից ցածր է, կամ 72,000, ավելին բարձր։ Երկրորդը, մենք նույնպես, բայց այդ մարդկանց չեմ ուզում անդրադառնալ գումարի չափին, այլ զուտ ստեղ մենք տարբեր բաներ ենք դնում, մարդուն հնարավորություն տանք, որ ինքը չհանգստանա և բուն նպատակի շեղվի, և ավելին, այդ հանգիստ ինքնանպատակ չի, հանգիստ ունի կանխարգելման խնդիր, որտեվ սաղսը գիտենք պետական հատվածում աշխատողների ծառայաբերվածության աստիճանը, և այդ խնդիրը լուծելու ձեր ասած վարձատրության, վարձակալության փոխը փոխոտուցում միգուցե այլ մեխանիզմ մտածենք, ոչ թե այս սոցպատետի